Այսօր մենք ուղևորվենք վիրտուալ ճանապարհորդության հին վանքերից մեկը՝ Դիլիջան ազգային պարկի անտառներում կորած Մաթոսավանքը, որը հանդիսանում է միջնադարյան Հայաստանի կարևորագույն հուշարձաններից մեկը։ Այստեղ չկան դարպասներ, դռներ, հաճախ տուրիստական լոկացիաներում հանդիպող աղմկոտ վաճառականներ։ Մաթոսավանքը յուրահատուկ տեղ է, լռության և հանգստության կղզյակ, որը խաթարվում է միայն թռչունների դայլայլով։ Վանքը տեղակայված է քաղաքակրթությունից հեռու վայրում։ Այնտեղ հասնելու համար անհրաժեշտ է գնալ անտառի միջով, ճանապարհին ուսումնասիրելով արգելոցի անաղարտ բնությունը։ Դրա մեջ խորհրդավորություն և գաղափար կա։ Հնում հայերը հավատում էին, որ դեպի հավատքի կառույցներ և Աստծո մոտ ճանապարհը պետք է լինի հենց այդպիսին։ Կա նաև հիմնավորված պատճառ՝ թաքնված վայրերում, ճանապարհներից հեռու եկեղեցիները ավելի պաշտպանված էին ավազակների հարձակումներից և թշնամիների կողմից ավերումներից։ 13-րդ դարում կառուցված Մաթոսավանքը գտնվում է Տավուշի մարզի Դիլիջան ազգային պարկի տարածքում։ Վանքը բաղկացած է Սուրբ Աստվածածին եկեղեցուց, գավթից և գրատնից, որոնք ունեն հիմնականում պահպանված թաղածածկ առաստաղներ։ Վանական համալիրի Սուրբ Աստվածածին եկեղեցին նաև կոչվել է Պղնձահանք կամ Պղնձահանքի Սուրբ Աստվածածին, որն իրենից ներկայացնում է կամարապատ ոչ մեծ կառույց։ Եկեղեցու մուտքի երկու կողմերում պահպանվել է երկու խաչքար։ Եկեղեցու պատի տակ հյուսիսային կողմում գտնվում է ևս մեկ խաչքար, որը թվագրվում է 1251 թվական։ Ունի պետության կողմից պահպանվող հանրապետական նշանակության հուշարձանի կարգավիճակ։ Վանքի ներսի պատերը այժմ ամբողջությամբ պատված են մամուռով։ Դարերի ընթացքում վանական համալիրը այնքան է միաձուլվել բնությանը, որ երբեմն դժվար նկատելի է դառնում այցելուներին։ Մաթոսավանքի հիմնադրման լեգենդը։ Ըստ տեղի բնակիչների պատմած լեգենդի, ժամանակին այս կողմերում ապրում էր մի իշխան, ով ցանկանում էր հաղթանակի համար շնորհակալություն հայտնել Աստծուն, սակայն մոտակայքում չի գտնում որևէ տաճար։ Հետո իշխանը գնում է Դիլիջանյան անտառի խորքերը, բարձրանում զառիթափ ժայռերով և անհետանում։ Իշխանը ծեծված էր, վիրավոր և մռայլ։ Երբ նա վերադարձավ, անճանաչելի էր, ամբողջությամբ փայլում էր, վրան չկար և ոչ մի քերծվածք։ Հետագայում իր աղոթավայրում կառուցեցին Սուրբ Աստվածածին եկեղեցին, բայց մինչ այսօր անվանում են Մաթոսավանք՝ առաջին սպասավորի պատվին։ Մաթոսավանքը հիմնադրվել է Զաքարյան իշխանական տոհմի ներկայացուցիչ Ավագի կողմից։ Այս տոհմը հայտնի է դարձել Հայաստանի պատվին իր կատարած հերոսական սխրագործություններով, ինչպես նաև թողնված պատմական և մշակութային ժառանգությունով։ Չնայած լքված վիճակին, մամուռով ծածկված Մաթոսավանքում տիրում է յուրահատուկ մթնոլորտ։ Փլված գմբեթի անցքից մթում լուսավորվում են զարմանալի գեղեցկության խաչքարերն ու արձանագրությունները։ Ինչքան տեղեկություններ, ինչքան պատմություններ է պահում այս վայրը։ Այսօր մենք վանքի փլատակները տեսնում ենք անտառի թավուտում, բայց մի քանի դար առաջ այստեղ եռում էր կյանքը, տարածվում էր գիտելիքի լույսը։